Պոեզիա, կերպարվեստ ու երկարվեստ։ Բեռլին Արտ Հյուրանոցի հարկի տակ հյուրընկալվել էր Իրենե Նիդերհաուզերը։ Շվեյցարացի բանաստեղծուհին փորձում է իրեն կերպարվեստի աշխարհում։ Գյումրեցիների դատին են հանձնվել նրա աշխատանքները։ 5 տարի շարունակ Իրենեն այցելում է Հայաստան ու տպավորությունները թղթին հանձնում, հիմա արդեն նաև կտավին։ Իրենե Նիդերհաուզերի համար գյումրեցի նկարիչ Հակոբ Հովանիսյանի գործերն են դարձել ներշնչանքի աղբյուր։ Միջոցառումը եզրափակել է Խազեր երգչախումբը։ Das ist eine ganz neue Erfahrung von meinen Gefühlen. Garnere, als der Garnere mit Jozov jetzt heute am Tabell im Gatzogutunere, jetzt Gatzmunknere, benutzen Hande, wir waren Hasara, kamen in China Gatman. Der Garnere mit Jozov hat Gatzelem, der Garnere, Jer Mutsuna, Tag Hasara, der Garnere, in Jerel, wo in Tatskum, jetzt Jerelem, Tochur, Kam Jerelem, Urach, Jerelem, Jerjanik. Es kann ein Garnere, wo in Jozov, jetzt Porzellem, ist Gatzmunknere, Zistel, da, Barziere, wo meine Garnere mit. Oder irgend so etwas. Ծանոթանալով Հակոբ Հովանիսյանի գործերին, մեր գյումրեցի նկարիչ, որը հրաշալի բնապատկերներ և զգայական, շատ զգացմունքային նկարներ ունի, նաև ցանկություն առաջացա, որ ինքը փորձի այդ նույն ժանրում նկարչության մեջ ավելի շատ, չունենալով ոչ մի փորձ, և մի շապատ ունենալով դասընթացներ, անցկացնելով որոշակի բնության մեջ, աշխատելով արդեն ներկերով, կարողացավ նաև ներկերի միջոցով արտահայտել իր զգացմունքները, բնականաբար բավականին դժվար էր ոչ մի փորձ չունեցող մարդու համար, բայց Հակոբը կարողացավ շատ կարճ ժամանակում պատկերացումներ տալ, ինչ է լույսը, ծավալը, ամբողջական նկարը, գույների ուժերը, տարբերությունները, այսինքն սա հետաքրքիր դիալոգ էր և փոխանակում էր, մտքերի փոխանակում էր, նույնիսկ առանց կոնկրետ լեզուները հասկանալու, այսինքն ուղղակի արվեստի գույների լեզվով։